բոլորը սպառեն, որովհետեւ Իսրայել այս հակամարտության ֆոնին ես մի փոքր ուշ միացա, հնարավոր անդրադարձել եք։ Ուզում եմ իմանալ, այս քանի որ շատ փորձագետներ այսպես նշում են, հա, որ հենց կոնկրետ Սյունիքի ուղղությամբ մեծ այս իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը, իշխանությունը, Անվտանգության խորհրդի նիստ արդյոք ինչու չի հրավիրում եւ վտանգները գնահատվել են, թե ոչ Սյունիքում։ Նախ ես ձեզ ասեմ, որ Անվտանգության խորհրդի նիստ պարբերաբար է հրավիրվում։ Ասենք, օրինակ, վերջին մեկ շաբաթվա ընթացքում կամ ամսվա ընթացքում երևի 4, 5, 6, բայց հաղորդագրություններ չեն լինում, բայց այդ նիստերը նրա համար չեն, որ Սյունիքի հետ կապված վտանգ կա։ Ես այդ հայտարարությունները համարում եմ սադրիչ, պրովոկատիվ, մի րոպե, մի րոպե, ես այդ հայտարարությունները համարում եմ սադրիչ, պրովոկատիվ, ես այդ հայտարարությունները համարում եմ չհիմնավորված եւ Հայաստանի քաղաքացիների շրջանում անհանգստություն, խուճապ եւ անորոշություններ գեներացնելու համար։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը համաձայնեցրել են խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագիծը եւ, ինչպես ասել եմ, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ նոր պատերազմ չի լինելու, լինելու է խաղաղություն։ Խնդրեմ։ Պարոն Փաշինյան, տպավորություն է, որ դուք այս երկրի դատավորն եք փորձում լինել, ԱԱԾ պետն եք, կոշկակար եք, բոլորը փորձում են կատարել ձեր քմահաճույքները։ Սա է արդյոք ձեր ժողովրդավարությունը եւ խնդրում եմ արցախցիների պահով, դուք բերել եք ձեր հայրենակիցներին այստեղ եւ պատասխանատվություն եք կրում։ Ինչ է սպասվում արցախցիներին այսքանից հետո։ 40 հազարները կտրեցիք, մարդիկ մնացել են անտուն, խնդրում եմ, որպես երկրի պատասխանատու, պատասխանատվություն կրեք ձեր հայրենակիցների առաջ եւ պատասխանեք իմ այս հարցին։ Դուք ձեր հարցի մեջ նշեցիք, որ բոլորը փորձում են կամ փորձում են կատարել իմ քմահաճույքները։ Հիմա որ դուք ասեք, դուք իմ որ քմահաճույքն եք փորձում կատարել, ես ձեր հարցին կպատասխանեմ։ Բոլորը, դուք էլ եք բոլորի մեջ մտնում, օրինակ դուք որ քմահաճույքն եք։ Ուժային կառույցների մասին է խոսքը։ Ես, գիտեք ինչ, ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ, ներողություն եմ խնդրում, ես հարցը լսեցի եւ հարցին պատասխանեցի։ Խնդրեմ, Իսկ արցախցիների պահով չեք ուզում անդրադառնալ։ Կանդրադառնամ, հեսա կհարցնեմ։ Պարոն Փաշինյան, արդյոք ձեզ հայտնի դարձել են տեղեկություններ այն մասին, որ Ի՞նչն է խնդիրը, ոնց սխալ ենք կանգնած։ Հա։ Պարոն Փաշինյան, արդյոք ձեզ հայտնի են եղել տեղեկություններ այն մասին, որ կաթողիկոսը Մինսկում հանդիպել է Ալեքսանդր Լուկաշենկոյի եւ Գագիկ Ծառուկյանի հետ, թե ոչ, եւ եթե հա, ապա մանրամասները ձեզ հայտնի են, թե ոչ, եւ էլի չէ, երկրորդ հարցը չի, ենթահարց է։ Դուք երբ եք քրիստոնեությունը ընդունել, ինչու է այս հարցը առաջանում, որովհետեւ դուք շուրջ մեկ ամիս առաջ է, որ սկսել եք այս եկեղեցին մաքրելու գործընթացը, եւ եթե քրիստոնյան տեսնում է, որ եկեղեցում խնդիր կա, պետք է չնայի, լրագրող է, պատգամավոր է, վարչապետ է, պետք է շտապ քայլեր ձեռնարկի, բայց որ դուք այս վերջում եք սկսել այս գործընթացը, հարցեր են առաջանում, ինչու այս փուլում։ Գիտեք, ես նաև Մինսկից ոչ մի տեղեկություն չունեմ։ Իսկ այս հարցի վերաբերյալ իմ դիտարկումները, իմ կարծիքները, դիրքորոշումները ես սկսել եմ արտահայտել շատ վաղուց, իմ լրագրող եղած տարիներին, եւ եթե ձեզ հետաքրքիր լինի, կտեսնեք, որ այդ թեմայով տասնյակ հոդվածներ եմ գրել, անդրադարձել եմ եւ այլն եւ այդպես շարունակ, բայց ես ձեզ նաեւ ուղիղ ու անկեղծ ուզում եմ ասեմ, ինչքան էլ դա ես հասկանում եմ, որ մի մասին միամիտ կթվա, իսկ մյուս մասին կթվա ոչ իրական։ Ես երկար ժամանակ ես չեմ հավատացել այդ լուրերին, որովհետեւ ես ուղղակի չեմ մտածել, որ այդպիսի բան կարող է լինել։ Ես հիմա հասկանում եմ իհարկե, որ սա մի քիչ տարօրինակ է հնչում այդ առումով, բայց այն պահից, երբ որ ինձ համար այդ փաստերը եղել են ապացուցելի, ես հասկացել եմ, որ չեմ կարող որպես հայ առաքելական եկեղեցու հավատավոր հետևորդ, չեմ կարող ուղղակի անտարբերության մատնել այդ հարցը։ Ես վարչապետի ինչ լծակ եմ օգտագործել, մի միլիոնանոց Facebook-յան էջ։ Այդ էջը ես բացել եմ 2011 թվականին։ Մինչև 2011։ Բայց ինչ կապ ունի։ Մինչև մարդիկ այնտեղ ձեզ հետևում են որպես վարչապետի, ոչ որպես հավատացյալի։ Լսեք, դա իմ անձնական էջն է եւ ես իմ կարծիքները կիսում եմ, այդ թվում որպես վարչապետ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ հայ առաքելական եկեղեցու հետևորդների հետ։ Ինչ խնդիր կա։ Խնդրեմ։ Պարոն Փաշինյան, դուք ասացիք, որ Ադրբեջանի հետ խաղաղություն կլինի, բայց ըստ էության հնչող ազդակները եւ տեղի ունեցող զարգացումները դրանց չեն բերում։ Վառ ապացույցն է այն կրակոցները, որոնք տեղի ունենում Ադրբեջանի կողմից Սյունիքի գյուղերի ուղղությամբ, եւ նաեւ խոսք էր գնացել օրի ու ժամի պայմանավորվածության վերաբերյալ, որը եղել է Հայաստանի առաջարկը, եւ Ադրբեջանը մինչեւ հիմա այդ առաջարկությունը չի ընդունել։ Սա արդյոք չի խոսում այն մասին, որ Ադրբեջանը ըստ էության Հայաստանի հետ խաղաղություն չի ցանկանում կնքել, եւ նաեւ ինչ քայլեր է ձեռնարկում Հայաստանի իշխանությունը Ադրբեջանում պահվող գերիների վերադարձի ուղղությամբ։ Մենք ասել ենք, որ մենք հավատարիմ ենք մնալու խաղաղության օրակարգին եւ մենք շարունակում ենք խորհրդակցությունները, բանակցությունները Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրման ժամկետների շուրջ եւ փորձում ենք ստեղծել այն միջավայրը եւ պայմանները, որ դա հնարավոր լինի։ Ես նկատի ունեմ, տեսեք, երբ որ մենք ընտրել ենք այդ ռազմավարությունը, ռազմավարությունը ունի մի առանձնահատկություն, որ մենք հետևողական, քայլ-քայլ, համբերատար պետք է գնանք այդ ճանապարհով։ Ի միջայլոց ուզում եմ ձեզ հետեւյալը ասեմ, որ եթե նկատել եք, ես վերջին շրջանում ավելի ինտենսիվ եմ շփվում մեր քաղաքացիների հետ եւ կարող եմ ասել, որ միանշանակ ընդգծել, որ խաղաղության օրակարգի իրացման ճանապարհին մենք ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միանշանակ եւ աներկբա աջակցությունը։ Հիմա մնացածը խնդիրը հետեւյալն է։ Ես այսօր էլ պատրաստվում եմ ասել, եւ գիտեք ինչ, իմ կարծիքը հետեւյալն է, որ այո, Հայաստանի Հանրապետության շուրջ կան սպառնալիքներ։ Այդ սպառնալիքները եղել են միշտ, բայց նորությունը այն է, որ Հայաստանի Հանրապետության շուրջ եւ Հայաստանի Հանրապետության համար ստեղծվել են աննախադեպ հնարավորություններ, որոնք նախկինում երբեք չեն եղել, եւ ընդ որում նորություններից մեկը այն է, որ հիմա իմ գնահատմամբ Հայաստանի Հանրապետությունը սպառնալիքները կառավարելու եւ հնարավորությունները օգտագործելու ավելի մեծ կարողություններ եւ հնարավորություններ ունի։ Գերիների մասով։ Գերիների մասով էլ, գիտեք, բոլոր հարցերով մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով։ Ամենօրյա ռեժիմով, նայած այդ օրը ինչ հնարավորություններ եւ ինչ նոր մարտահրավերներ են ի հայտ գալիս, բնականաբար այդ բոլոր հարցերը չեն կարող մեր օրակարգից դուրս լինել։ Խորհրդարանական ընդդիմությունը, պարոն վարչապետ, ձեզ անվստահություն հայտնելու գործընթաց է փորձում սկսել, չեմ հիշում թե որերորդ անգամ։ Ինչ եք կարծում, այս անգամ կհաջողեն։ Եվ ձեր վերաբերմունք այս կողմը։ Գիտեք, ես ինչ պիտի մեկնաբանեմ։ Ընդդիմություն իր գործունեությամբ է զբաղված, թող զբաղվի, կհաջողի, թե չի հաջողի, իրենք թող մտածեն, ես կարծում եմ, որ չի հաջողի։ Կարծում եք պատճառներ չկան։ Սամվել Կարապետյանի շուրջ երեկվա իրադարձությունից հետո նաև շատ թիմակիցներ ակնարկում էին, որ սա ուղիղ Ռուսաստանից, այսպես ասած, հրահանգված է։ Դուք էլ եք շարունակում պնդել, որ Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է մղում Հայաստանի դեմ, եւ այս գործընթացները հենց Կրեմլից են, այսպես ասած, հրահանգվում։ Ես փոխադարձ վստահության վրա հիմնված շատ սերտ աշխատանքային հարաբերություններ ունեմ Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ռուսաստանի Դաշնության կառավարության ղեկավարի հետ, եւ ես չեմ կարող հավատալ, որ նրանք Կրեմլից կարող է այդպիսի գործողություններ կամ կառավարությունից, Սպիտակ տուն են անվանում իրենց կառավարությունը նույնպես, կարող է Հայաստանի դեմ նման գործողություններ լինել, բայց չեմ բացառում եւ մեծ է հավանականությունը, որ Ռուսաստանում այնուամենայնիվ կան որոշակի շրջանակներ, ընդ որում ոչ միայն Ռուսաստանում կան այդպիսի շրջանակներ, ես վստահ եմ, որ կոնկրետ այս դեպքում այլ երկրներում էլ կան որոշակի